Բարև ձեզ հարգելի ունկնդիրներ, ես Սուսաննա Հովհաննիսյանն եմ, եթերում Սպուտնիկ զրույցն է։ Իմ զրուցակիցը երաժիշտ է, ում կյանքը միահյուսված է մի գործիքի հետ, որը միաժամանակ եւ ճարտարապետական կառույց է եւ խորը հոգեվոր արժեք։ Երգեհոնը իր հզոր ձայնով բազմաշերտ կառուցվածքով կարողանում է արտահայտել ոչ միայն մարդու հույզերը, այլև հասնել հոգու ամենախորքերը։ Եվ իմ զրուցակիցը այն եզակի արվեստագետներից է, ում հաջողվում է հասնել հոգու խորքը եւ արտաբերել թե այդ ճարտարապետական մտահղացումը, թե երաժշտական։ Այսօր հյուրընկալել ենք Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի դոցենտ Յոհան Սեբաստիան Բախի միջազգային մրցույթի դափնեկիր, երգեհոնահար Աննա Բակունցին։ Բարև ձեզ, Աննա։ Բարև ձեզ։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Ես եմ ձեզանից շնորհակալ։ Պետք է խոստովանեմ, որ ոչ միայն ամեն օր չէ, որ չենք հյուրընկալում երգեհոնահարի, այլև շատ հազվադեպ եւ կարելի ասել սա առաջին հանդիպումն է երգեհոնահարի հետ։ Եվ ինչպես դուք ճիշտ ուղեցիք, երգեհոնահար, այլ ոչ թե երգեհոնահարուհի, որովհետեւ սա կարծես մի փոքր առաջին ընկալման մեջ այսպես մեղմացնում է այն ամբողջ հզորությունը, որ կրում է իր մեջ երաժիշտը։ Եվ այսպես վստահ եմ շատ եք պատմել, բայց ինչպես, երբ, ինչ պայմաններում հասկացաք, որ ոչ թե դաշնակահար եք ուզում դառնալ, ոչ թե դաշնամուրն է ձեր առաջին գործիքը, այլ այդ հզորագույն ճարտարապետական կառույցը, որը երգեհոնն է։ Գիտեք, շատ հանկարծակի ստացվեց, ես ճիշտն ասած չէի ուզում ընդհանրապես երաժշտությունը շարունակել, որովհետև մի քիչ ծույլիկ էի, չէի պարապում եւ այլն։ Ստացվում էր իհարկե ինձ մոտ, բայց ես չէի սիրում պարապել։ Երբ որ մենք տեղափոխվեցինք բնակարան, տեղափոխվեցինք ուրիշ բնակարան, այնտեղ ձայնապնակներ կային, հին ձայնապնակներ։ Մայրս ասաց, տեստե որն է քեզ հարկավոր, պահենք, մնացածը կնվիրենք կամ ինչ-որ։ Ես միացրեցի, ուրեմն այդ սարքավորումը, ձայնապնակը դրեցի, մի քանի հատ մի կողմ դրեցի, մեկ էլ լսեմ, այսինչ գործիք է։ Յոհան Սեբաստիան Բախի խորալներն էին, նվագում էր Հելմուտ Վալխան, գերմանացի երգեհոնահար, իմիջիալից կույր երգեհոնահար է ինքը։ Ես հասկացա, որ ես այսա եմ ուզում։ Եվ քանի տարեկան եք այժմ։ Ես այն ժամանակ մոտավորապես 13-14 տարեկան էի, դե երգեհոնի մասին մտածելը դեռ վաղ էր, որովհետև դպրոցներում մենք ցավոք չենք անցնում երգեհոն, միայն կոնսերվատորիայում, բայց ես հասկացա, որ լավ, հանուն այս հնչողության ես կշարունակեմ իմ երաժշտական, ուրեմն դպրոցը, երաժշտական իմ պարապմունքները։ Լավ, ես կգնամ կոնսերվատորիա հենց նրա համար, որ ես երգեհոն սովորեմ։ Հետո մայրս արդեն ինձ տանում էր երգեհոնային համերգների, այստեղ շատ հաճախ լինում էին այն ժամանակ գալիս էին այո արտասահմանից, սովետական տարբեր ռեսպուբլիկաներից երգեհոնահարներ, մեր երգեհոնահարները Վահագն Ստամբոլցյանի համերգին էի առաջի անգամ ներկա, որ տեսա արդեն ոնց են երգեհոն նվագում։ Եվ համոզվեցի, որ ես էլ եմ ուզում այդ նույն ուրեմն վիճակում լինել եւ նվագել, երգեհոն կատարել եւ ինձ թվում էր ինձ մոտ այ երգեհոնը շատ լավ կստացվի։ Չնայած դաշնամուրել եմ, ես հետո սկսեցի արդեն դաշնամուրել սիրել։ Երևի փոքր ժամանակ այդքան չէի սիրում, հետո անընդհատ ստիպում էին պարապել, գամաներ նվագել, մի քիչ ձանձրալի էր ինձ համար։ Հա, եւ այդպես Կարծում եմ մեր ունկնդիրների համար անպայման պետք է նշենք, որ երաժշտական ընտանիքում եք ձևավորվել, այո, որտեղ բնավ չէր հնչում դասական այսինքն բնականաբար հնչում էր, բայց ոչ գերիշխում էր, որովհետև ձեր հայրը հանդիսանում էր լուսահոգի Աքսել Բակունցը, հանդիսանում էր էստրադային ջազային քոլեջի հիմնադիր, եւ կարծես թե կարող եք ընտրել այդ ուղղությունը, էստրադա, ջազ, իսկ ինչպիսի հարաբերությունների մեջ եք այդ ժանրերի հետ։ Ուրեմն դուք ճիշտ եք, հայրս հայտնի կոկան էր, բոլորը իրեն որպես կոկա գիտեն, ջազիստ, ուրեմն հայրս անընդհատ փորձերի մեջ էր,
անընդհատ հյուրախաղեր, Սերպանցինի հետ, ջազ քոլեջը, որ արդեն ստեղծվեց, անընդհատ այդ ջազային ուրեմն մթնոլորտում էր, մայրս միշտ պնդում էր, թե տար երեխային, տար թող ջազի մեջ լինի, ժամանակ չուներ հայրս։ Իսկ Բայց լսում եք, չէ՞։ Ես այդքան չէ, մայրս, ճիշտն ասած, մայրս դաշնակահարուհի էր։ Մեկ-մեկ տանը պարապում էր, իհարկե համերգներ արդեն չէր տալիս, որովհետև ես կայի արդեն, բայց մայրս սիրում էր օրինակ Չայկովսկի, Ռախմանինով, Բեթհովեն։ Հայրս ջազիստ։ Ես ընտրեցի լրիվ ուրիշ, ուրեմն ոնց են ասում, направление։ Ուղղություն։ Ես ընտրեցի լրիվ ուրիշ ուղղություն։ Յոհան Սեբաստիան Բախ, հինավուրց երաժշտություն, աուտենտիկ երաժշտություն, կոնտրտենորներ, այդպեսի ուրեմն ուղղություն, իսկ ջազի հետ ես կլսեմ իհարկե շատ քիչ քանակությամբ, բայց ինձ այդքան հոգեհարազատ չէ, բայց պատկերացրեք, որ ես ջազ նվագել եմ երգեհոնով։ Մի քանի տարի առաջ եղավ փառատոն Չելյաբինսկում, շատ հայտնի ջազ փառատոն, կոչվում է «Ջազ на большом органе»։ Ինձ հրավիրեցին, սկզբից ես մերժեցի, որովհետև ես ջազ չեմ նվագում, բայց իրենք ուզում էին հենց, ինձ էին ուզում։ Ես առաջարկեցի երգչուհիով, Թինա անունով երգչուհի, մենք Թինայի հետ մեկնեցինք Չելյաբինսկ, այնտեղ ներկայացրեցինք ջազ ծրագիր։ Իհարկե ես էլ արդեն մենանվագներ ունեի, որպես մենակատարել եմ հանդես եկել, հետաքրքիր է իհարկե, բայց ես չէի ասի, որ դա ինձ շատ ինչ-որ հոգեհարազատ է, չնայած մոտը ստացվում է ջազ նվագելը։ Կարևորը երաժիշտը մեջ դրայվ ունենա, եթե նա դրայվ ունեցավ, նա ջազել կնվագի, ռոքել կնվագի, բախել, շատ կների, գրաբիզել կնվագի, դրայվն է ամեն ինչ որոշում։ Իդեպ հենց վերջին հարցազրույցներից մեկը լսեցի ձեզ հետ, որտեղ դուք ասում եք, որ երգեհոնը ի տարբերություն ձևավորված կարծրատիպի, որ դա հենց զուտ հոգևորական, հոգևոր քրիստոնեական երաժշտական գործիք է, այն նաև անվանում են մեկ մարդու նվագախումբ եւ այն բավականին ունիվերսալ է, թեև մենք շատերս այդ ընկալումը չունենք գործիքի։ Եվ հենց այդ հարցազրույցում դուք ասում եք, որ իսկապես ամեն ինչ կարելի է նվագել։ Կարելի է սա ինչ որտեղ նաև նորարարական համարել եւ նաև ասել, որ ընդարձակում է գործիքի հնարավորությունները, թե միշտ էլ եղել են անսպառ երգեհոնի հնարավորությունները։ Գիտեք, երգեհոնը երևի միակ գործիքն է, որը անընդհատ ինքը այսպես ասեմ, մեծանում է։ Անընդհատ ինչ-որ նոր հնարավորություններ, ինչ-որ նորարարություններ, հիմական սենսորային նույնիսկ երգեհոններ, սենսորային ուղղակի այդ ռեգիստրները, որ միացնում եք սենսորով է։ Եվ այնտեղ այնպիսի ձայներ ու գույներ կան, որոնք օրինակ չկան հինավուրց երգեհոնների վրա։ Այսինքն, օրինակ 18-րդ դարի երգեհոնը այդքան հնարավորություններ չունի, ինչպեսի 20-րդ դարի, եւ 20-րդ դարինը ինչպես չունի այդքան հնարավորություն, ինչպես օրինակ հիմա 21-րդ դարում երգեհոնները անընդհատ ընդլայնվում են։ Այո, ընդլայնվում եւ ավելի դուք որպես շատ մոտ կանգնած այդ գործիքին երաժիշտ այդ նորարարական ձայները սինթետիկ չեք համարում։ Չէ, դրանք նորարարական այդպիսի սինթետիկ ձայներ չեն։ Օրինակ դա կարող են լինել ինչ-որ օբերտոններ, որոնք մենակ դուք չեք կարող օգտագործել, դրանք պիտի ինչ-որ ուրիշ ռեգիստրների հետ ավելացնեք որպես երանգ, որպես գույն։ Կարող են լինել օրինակ կան այսպիսի ռեգիստրներ, ինչպես մարդկային ձայն, կան օրինակ Ունդամարիս ռեգիստրը, Մорская волна, կա Глаз небесный, այդպիսի ռեգիստրներ կան, որոնք իհարկե իրանք սոլո ռեգիստրներ են եւ օգտագործվում են նոր ձայների մասին։ Նոր ձայների, չնայած այդ ձայները եղել են նաեւ 19-րդ դարի գործիքներում, բայց հիմա արդեն այնպիսի երանգներ են նրանք ստացել եւ ավելացել է իրենց տեսակների քանակը, որ կարելի է ասել, որ երգեհոնը իրոք հիմա ունիվերսալ գործիք է, բայց ոչ մի սինթետիկ ձայն։ Սինթետիկ ձայներ այնտեղ չկան։
ունիվերսալ գործիք է, որով ամեն ինչ կարելի է կատարել։ Բացի որ սիմֆոնիկ նվագախմբի ձայները ունի երգեուն, ջութակներ, թավջութակներ, իհարկե դա ջութակի ձայն չի հանում, կամ ֆլեյտան հենց ֆլեյտայի ձայն չի հանում, վերջապես կոչվում է վիոլոն, բայց հնչում է խողովակ, այնտեղ օդն է, էլի գերիշխում, ոչ թե լարը։ Համենայն դեպս մեծ երգեոնները կոչվում են նաև սիմֆոնիկ երգեոններ, որոնց վրա համարյա ամեն ինչ կարելի է նվագել, կատարել եւ դա վատ չի հնչում։ Էլի շատ լավ է հնչում։ Հենց կատարողականի մասին է ուզում խոսենք, ի տարբերություն գրեթե երևի իմ պատկերացման բոլոր երաժշտական գործիքների, եթե մարդը տիրապետում է սկսած ամենափոքրից, չգիտեմ, շվին է երևի կամ պիկոլո ֆլեյտան, վերջացրած ամենամեծ ռոյալով, եթե մարդը տիրապետում է, ապա տիրապետում է։ Լավ է, երբ գործիքը շատ լավ որակի է, մակնիշն է, հեղինակավոր եւ այլն, բայց նոր բան, նոր գործիքում երաժիշտը չի հայտնաբերում։ Այդ ձեր պարագայում դուք միշտ պետքա, այսպես ինչպես ասում են, ձեռքը զարկերակին պահեք եւ կատարելագործեք եւ նոր միջոցներին տիրապետեք, մի փոքր նրբությունների մասին պատմեք, չէ՞ որ երգեհոնը նաև ֆիզիկական պատրաստվածություն է պահանջում գոնե ոտքերի համար, եթե չասենք ուրիշ չափով, այո։ Ուղղակի պիտի սովոր լինեք ոտքը եւ ձեռքը առանձին օգտագործել, օրինակ եթե սա գլխուղեղի հետ կապ ունի, ասենք մոտորիկայի, ամեն ինչի հետ կապ ունի, առաջերտին գլխուղեղի հետ իհարկե կապ ունի, ինչպես ասում են, առանց գլխուղեղի երգեոնի մասին մտածելը անիմաստ է։ Ես ոչ միայն ամենապարզ իմաստով նկատի ունեք ամեն ինչում է պետք միացրած ապրել, բայց այ որ իրենք սինխրոն չեն գործում եւ դա բավականին դժվար է, անգամ կոորդինացիայի խնդիր է։ Օրինակ, երբ որ ինձ մոտ գալիս է ուսանող, որը առաջի անգամ է եկել, նա սովոր չէ ձեռքերը եւ ոտքերը առանձին, ամենասկզբից համարյա բոլորի մոտ նրանք սկսում են ոտքերով դուբլ անել ձախ ձեռքի պարծիան, որովհետև ակամա նա բաս պարծիա է, չէ՞, ձախ ձեռքը բոլորը սովորեն, որ բասային պարծիան է, ոտքերով սկսում են ձախ ձեռքի պարծիան նվագել։ Դա տարանջատումը ինչպես է տեղի ունենում։ Տարանջատումը այսպես է տեղի ունենում։ Ես միշտ ասում եմ, դա գալիս է Վահագն Ստամբոլցյանից, ինքն էլ էր ինձ այդպես սովորացրել, որովհետև ինքն է սովորացրել, էլի երգեոն նվագել։ Առանձին ձախ ձեռքի պարծիան եւ առանձին ոտքերը սովորել, հետո առանձին աջ ձեռքի պարծիան, առանձին ոտքերը սովորել, նոր միացնել, այդպես գալիս է կոորդինացիա, հետո արդեն որ դա զարգանում է, արդեն դժվարություններ էլ չեն լինում, հետո սլիստայել արդեն կարելի է նվագել, բայց սկզբնական քայլերը դրանք են։ Իմիջիալոց եթե կարելի է մի զավեշտալի դեպք պատմեմ, ուրեմն ես նոր եկել եմ Վահագն Ստամբոլցյանի մոտ, մոտավորապես մի 2 ամիս է։ Հիմա ինձ տվել է մի սոնատ։ Սոնատները բավականին բարդ են, բայց ինքը պիտի 3 ամսով մեկներ Պրիբալտիկա։ Տվել էր, որ ես այդ 3 ամսում հենց այդ պարծիաները սովորեմ, ձախ ձեռք, ոտք, աջ ձեռք, ոտք։ Ուրեմն հենց ինքնաթիռից մոտավորապես մի 2 ժամ առաջ վազելով մտավ կոնսերվատորիա, ես դասարանում նստած էի։ Տվեց ուրեմն նոտաները եւ այսպես ասեց. Աջ ձեռքը ոտքերով, ձախ ձեռքը ոտքերով։ Կսովորես։ Ես կգամ կնվագես։ Ու թռավ ու բուկվալն ուլիցել եմ որ ասում են։ Գնաց ուրեմն արդեն մեկնեց։ Դե ես դրանից առաջ այդպես չէի սովորել։ Ես մի անգամից էի միշտ հեշտ բաները, այդքան էլ պետք չէր, էլի աջ ձեռքը ոտքերով բան։ Սոնատի ժամանակ մենակ պետք եղավ էլի դա, բայց ես իրան սխալ էի հասկացել։ Ես հասկացա, թե ձախ ձեռքի պարծիան ես պետք է կարողանամ ոտքերով նվագել։ Եվ աջ ձեռքի պարծիան ոտքերով նվագել։ Իսկ այնտեղ արագ նոտաներ են, հեչ ոտքերի համար հարմար բաներ չեն։ Դե ինչ ասեցի, 3 ամիս այստեղ չկհասցնեմ։ Դուք պատկերացեք, ես հասցրեցի, ես կարողացա, ճիշտ է շատ բարդ էր, բայց ես կարողացա։ Հա, ու ոտքերի պարծիան առանձին, իհարկե, հա, ձախ ձեռքի պարծիան, այնպեսի պասաժներ կային, ես դա կարողացա անել, մինչև եկավ, ու իրան առանձին ցույց տվեցի,
Ակրոբատիկ համեր։ Ակրոբատիկ համերգ, հա, իհարկե իրար հետ չէի կարող, որովհետև ոտքերս զբաղված են, էլի, ասենք թե երկու ոտքս մի պարծայի վրա զբաղված են։ Այ աղջիկ ջան, ես ախր այսպես չեմ ասել, ես ասել եմ, որ ձախ ձեռքի պարծյան եւ ոտքերի պարծյան իրար հետ, բայց ինքը ասեց ձախ ձեռքը ոտքերով, աջ ձեռքը ոտքերով ու գնաց։ Պատկերացրեք այդ ամեն ինչից հետո իմ մոտ այնպես զարգացավ տեխնիկան։ Ես արդեն ուրիշ ոչ մի բանի կարիք չունեի։ Մի անգամից սկսեցի արդեն բարդ գործեր նվագել։ Այնպես որ երևի լավ մեթոդ է էս Հիմա չեմ կիրառում, բայց երևի կկիրառեմ արդեն շուտով։ Շփոթմունքը ինչպեսի կատարելության վերեց։ Հասկանալը ինչի, հա։ Դարձյալ անդրադառնում ենք այն չգրված փաստին, որ երգեհոնը ասոցիացվում է հոգևոր երաժշտության հետ։ Վստահ եմ, որ նաև հնչեցրել եք եւ նվագել եք եկեղեցիներում։ Արդյոք տարբերվում է մատուցումը ձեր կամ այն տրամադրությունը, որով ներկայացնում եք երաժշտությունը համերգա սրահում եւ եկեղեցում։ Եթե խոսք անգամ նույն ստեղծագործության մասին լինի։ Գիտեք, եւ այո, եւ ոչ։ Երևի ավելի շատ ոչ, որովհետև եթե ես եկեղեցում համերգ եմ տալիս, դա արդեն ակամա վերածվում է համերգային դահլիճի։ Ժողովուրդը էլի նույն գումարը վճարում է, եթե այսպես պրագմատիկ, հա, խոսենք, նույն գումարը վճարում է, գալիս է նստում է, այս միջավայրը ավելի խորհրդավոր է, չէ։ Խորհրդավոր է, բայց պատկերացրեք օրինակ արտասահմանում մեծամասնությամբ երգեհոնային համերգները անցնում են եկեղեցիներում։ Դահլիճներում գրեթե երգեհոնը օգտագործվում է, օրինակ եթե ինչ-որ սիմֆոնիկ օրկեստրի հետ է, մենահամերգները մեծ մասամբ եկեղեցիներում են անցկացվում եւ այնտեղ հնչում է ոչ միայն հոգեվոր երաժշտություն, այնտեղ ամեն ինչ էլ հնչում է, իմպրովիզացիաներ են հնչում, դե եթե ամեն ինչ էլ հնչում է, դա արդեն համերգային դահլիճ է։ Այնտեղ էլ կա արենդա ցերկվի, հա, եկեղեցու օրինակ օրվա վարձակալություն, կա ռեկլամ, կան ծրագրեր, այդ ֆլայերները փոքր, հա, ծրագրի, կան տոմսեր, ամեն ինչ էլ կա, նույն, այսինքն եկեղեցին աշխատում է նույն ձևի, ինչպեսին համերգային դահլիճը։ Ուղղակի մեկ-մեկ զանգեր են հնչում, եթե իրանք ավտոմատիկ են, զանգեր են հնչում, բայց դա չի խանգարում։ Այդպես կարող եմ ասել։ Համերգային դահլիճներում ես այնտեղ իհարկե նվագել եմ, բայց Չի, երևի թե չէ, ես չեմ զգացել։ Ձեզ համար սկզբունքային տարբերություն չկա։ Տարբերություն չկա։ Ես երկու տեղում էլ, ասենք թե եթե տվյալ ստեղծագործությունը պիտի կատարեմ 100 կամ 200%-ով։ Ինձ համար կապ չունի, ես եկեղեցում եմ, համերգային դահլիճում եմ, թե ինչ-որ փոքր տեղում եմ, փոքր ստուդիայում եմ, ես նույն ձևի կկատարեմ։ Իսկ փորձերի համար չէ, որ սա մի գործիք է, որ տանը չես կարող ունենալ։ Միշտ հասանելի եղել է բոլոր ժամանակներում փորձ անելու կամ նվագելու, պարապելու։ Հա, դա իհարկե բարդ հարց եք տալիս։ Մանավանդ հիմա ինչու բարդ, ասեմ, մեր պարապելը միշտ տեղի ունենում կոնսերվատորիայում, որտեղ կար երկու երգեհոն։ Հիմա քանի որ դուք գիտեք, որ կոնսերվատորիայի մի մասը վերանորոգվել է, այսինքն նորոգման պատճառով այնտեղի մի երգեհոնը երկու կորպուսներում էին, ամեն, հա, մի երգեհոնը դեմոնտաժ է արվել։ Եվ մենք բոլորս հիմա այս մի կորպուսի երգեհոնի վրա ենք։ Բայց վերականգնվելու նախապայմանով։ Ես չեմ կարող դա ասել, իհարկե ղեկավարությունը ասում է, որ անպայման պիտի վերականգնվի, հուսով եմ, որ դա այդպես էլ կլինի, բայց պետք է ասեմ, որ երգեհոն դեմոնտաժ անելը ուրիշ է, երգեհոն վերականգնելը լրիվ ուրիշ արդեն խոսակցություն է եւ գործողություն։ Համենայն դեպս մենք հիմա բոլորս այդ մի երգեհոնի վրա ենք, որը այդքան էլ լավ վիճակում չի։ Մենք ունենք հնարավորություն հաճախ փորձելու կամերային երաժշտության տանը, որը մեզ տալիս է այդ հնարավորությունը, որովհետև մենք բոլորս հիմա այնտեղ մենակատարներ ենք, եւ ես շատ շնորհակալ եմ կամերային երաժշտության ազգային կենտրոնին, որ այդ կենտրոնը նաեւ կազմակերպում է փառատոներ, հենց հիմա գնում արդեն կայանում է երրորդ փառատոնը միջազգային երգեհոնային Վահագն Ստամբոլցյանի անվան փառատոնը, վաղը հենց համերգ կա այնտեղ, բացումը եղել է ամսի 24-ին, սեպտեմբերի 24-ին,
մենք այնտեղ ունենում ենք փորձեր, պարապում ենք եւ այլն, այնպես որ կամերային տունը մեզ շատ մեծ աջակից է այդ գործում եւ ընդհանրապես երկիոնային արվեստի զարգացման մեջ եւ մենք շատ երախտապարտ ենք հենց ազգային կենտրոնին, որ մեզ այդպիսի հնարավորություն է տալիս եւ նույնպես հայ ունկնդրել երկիոնային երաժշտություն լավ կատարողների, եսի նկատի ունեմ ոչ միայն մեզ, հայ կատարողների, այլև արտասահմանից ժամանած երկիոնարների, մենք այդ հնարավորությունը արդեն ունենք, այնպես որ տեսնենք, տանը իհարկե երկիհուն, այո, չունենք, բայց եւ դաշնամուրը ոչ մի կերպ ինչ որ պարծաներ միգուցե կարելի է սովորել, ձեռքերով անպայման կարելի է դաշնամուրին, դա ես նույնիսկ կողմ եմ, որ սկզբից ձեռքերի այդ պարծան, երկու ձեռքի շատ լավ ուսանողը սովորի դաշնամուրով, ես ինքս էլ եմ այդպես պարապում։ Երբ որ ես ձեռքերի պարծան շատ լավ գիտեմ, ես արդեն անցնում եմ երկիհունի։ Էլ չեմ սովորում հենց երկիհունի վրա, էլի։ Դա ավելի հեշտ է գնում process-ը։ Փառատոնը նշեցիք եւ հետաքրքիր է իմ կարծիքով դուք երկեղոնային երաժշտության երկրպագուներին բոլորին դեմք առ դեմք ճանաչում եք երևի հայ իրականության մեջ։ Ասի շատ են, որ մեկի ճանաչ։ Արդեն շատ են, շատ լավ է, որ շատ են։ Այդ մասին է ուզում հարցնել, արդյոք կա լուրջ հետաքրքրություն այս երաժշտության եւ ժանրի հանդեպ երկեղոնային երաժշտության եւ արդյոք ընդլայնվում է տարեցտարի հետաքրքրվողների թիվը, նաեւ ուսանողների թեկաճգնաժամ, այսպես համուզելով եք բերում, ուրիշ բաժնից եք բերում միգուցե, թե մարդիկ երիտասարդները իսկապես հետաքրքրված են այս գործիքով։ Ինչ շատ է ուրախացնում, որ հիմա արդեն այսպեսի վերելք է նկատվում։ Նախ սկսեմ համերգներից, որ դահլիճները արդեն լեփլեցուն են։ Եվ գալիս են ոչ միայն մեծահասակ ունկնդիրներ, այլև երիտասարդությունը։ Երիտասարդները շատ են սիրում մեր երիտասարդները երկիոնային երաժշտություն։ Մեծ խանդավառությամբ գալիս են միշտ համերգներին լիքը դահլիճ է, լցվում է դահլիճը եւ դա շատ մեզ ուրախացնում է։ Իմիջիալոց պետք է ասեմ, որ հիմա մի պրոյեկտ է մեկնարկել երեխաների համար երկիոնային երաժշտություն, դա վերածվել է մի, ոնց ասեմ, սպեկտակլ, կոնցերտ սպեկտակլ, ներկայացում, ներկայացում է երկիոնային, որ երեխաներին ծանոթացնում է երկիոնի հետ եւ էլի դահլիճը լեփլեցուն, երեխաները արդեն մեծ խանդավառությամբ ծանոթանում են երկիոնի հետ եւ այլն, այսպեսի վերելք կա, ուսանողներ միշտ էլ քիչ եղել են, որովհետեւ դե երկիոնը ծանր գործիք է, բացի նրանից, որ պիտի ինչ-որ գործեր անես կոնսերվատորիայում, նաեւ երկիոն պիտի պարապես, ընդ որում օրը 2-3 ժամ, եթե ինչ-որ ռեզուլտատի, հա, ինչ-որ արդյունքի ուզում ես հասնել։ Հիմա իհարկե դա ֆակուլտատիվ առարկա է, ուսանողները քիչ են, բայց էլի կան։ Եվ հաշվի առնելով հիմա մեր կոնսերվատորիայի երկիոնի ոչ այդքան էլ մխիթար վիճակը, ավելի լավ է քիչ ուսանողներ լինեն, բայց որակով ուսանողներ, որոնք կդառնան սոլիստներ, ոչ թե ես եկել եմ, տեսնեմ երկիոնը ինչ է, կպարապեմ, կգնամ եւ վերջ, չէ։ Իսկական նվիրյալ պետք է լինի, որովհետեւ հասկանալի այսօր շատերը իհարկե հեռանկարի մասին են մտածում, թե որքանով ընտրված մասնագիտությունը եկամտաբեր կլինի։ Տեղից երաժիշտների համար իսկապես դժվար է, եւ եթե սոլիստ չես, ապա նվագախումբ, թերևս այդտեղ էլ հեռանկարը բավականին տեսանելի է, բայց երկեղոնի պարագայում սա արդեն լուրջ խնդիր է հանապազորի հացվածտակելու համար։ Անիմաստ, այո։ Դե ինչ ասեմ, շատ ուսանողներ ունեի, որոնք արդեն համարյա սոլիստ էին դառել, նրանք արդեն ստեղ չեն։ Մեկնել են արտերկիր, այսինքն դրսում ավելի պահանջված է այս դրսում պահանջված է, այո, օրինակ դրսում կարելի է նաև եկեղեցում նվագել, հա, այդ մեսաների ժամանակ այնտեղ բավականին լավ են վարձատրում։ Այստեղ չգիտեմ, եկեղեցում երկիոնարը ինչպես է վարձատրվում, ես
երբեք չեմ աշխատել, բայց դրսում ավելի լավ է, ես գիտեմ, որ դրսում լավ է վարձատրվում։ Հետո այնտեղ լինում են ինչ-որ պրոյեկտներ, հինավուրց երաժշտության պրոյեկտներ եւ այլն, եկեղեցիներն են կազմակերպում համերգներ, երգիոնային երաժշտության համերգներ, որտեղ կարելի է ելույթ ունենալ եւ կոպիտ ասած գումար վաստակել։ Այդպես, այստեղ իհարկե երգիոնարի համար մի քիչ բարդ է այստեղ, բայց դե այս համերգները, որ հիմա կայանում են, շատ հաճախ կայանում են ամիսը 2-3 անգամ, կայանում են համերգներ հենց Հայաստանում կամերային տանը, այնտեղ արդեն կարելի է էլի որպես երգիոնար հանդես գալ, եթե իհարկե ապահովում ես պատշաճ որակ։ Դե պատշաճ որակ պարտադիր պետք է ապահովի, որովհետև բեմ ենք դուրս գալիս, բեմը պահանջում է պատշաճ որակ։ Իսկ երկացանկի ընդլայնմամբ կարելի է նաև ընդարձակել հնարավորություններ, այսինքն ամենասկզբից խոսեցինք լայն հնարավորությունների մասին գործիքի եւ եթե ոչ միայն հոգեվոր կամ դասական երաժշտություն գրված հենց երգեհոնի համար, այլև անսպասելի միգուցե փոխադրումներ, որոնք առաջին հայացքից կամ առաջին հենց լսողությունից կարող է այդպես չընկալվեն երգեհոնի համար, բայց նորարարական հնչեն։ Դա կարող է բացել հնարավորություն կատարողի համար։ Փոխադրումները իհարկե շատ մեծ դեր են կատարում երգեհոնարների ռեպերտուարի մեջ, շատ մեծ, որովհետև ես ինչպես նշեցի, երգեհոնը իրոք ունիվերսալ գործիք է եւ նա կարող է շատ բան ցույց տալ, օրինակ հենց օրկեստրային գործեր կարելի է փոխադրել երգեհոնի համար։ Ջազ են նվագում երգեհոնի վրա, շատ լավ է հնչում, ռոք են նվագում, շատ լավ է հնչում։ Բայց լայն տարածում ունի։ Ունի, իհարկե ունի, լայն տարածում, այստեղ էլ արդեն սկսվում տարածվել, այստեղ ես нույնիսկ նվագել եմ, իհարկե ոչ մենակ, այլ երկու երգեհոնահար եւ մի դաշնակահար, էլի շատ լավ է հնչում։ Պատկերացրեք Սվիրիդովի «Время вперед»։ Շատ լավ է հնչում։ Հենց համերգի ժամանակ ներկայացրել ենք, հա։ Ձեր էջում լսել եմ։ Հա, շատ լավ հնչում է եւ պետք է կրկնենք հենց այս վերջերս արդեն։ Եվ թվում է մի ամբողջ նվագախումբ փոխարինում է։ Այո, մի ամբողջ նվագախումբ երգեհոնը ունի շատ հնարավորություններ եւ ասեմ, որ ինչքան շատ են, ասենք թե տվյալ երգեհոնի հնարավորությունները, ինչքան նա մեծ է, այնքան երգեհոնարի ռեպերտուարը ավելի հարուստ կարող է լինել։ Օրինակ, այստեղ գործեր կան իմ մոտ, հա, ստեղծագործություններ կան, որոնք ես կամերային տանը չեմ կատարի։ Որովհետև այնտեղ երգեհոնը փոքր է, բարոչնի երգեհոն է, բարոկ։ Իսկ ֆիլարմոնիկում ես դա կատարել եմ։ Եվ այնտեղ շատ լավ է հնչել, ցավոք ֆիլարմոնիկում հիմա երգեհոնը համարյա չի աշխատում։ Հա, երգեհոնը հիմա այնտեղ չի գործածվում, չի աշխատում, խնդիրներ կան, շատ մեծ խնդիրներ։ Իսկ պարտադիր է գործածել, որ այն մնա լարվածքի մեջ, լինի կիրառելի, օգտագործելի, թե դա նշանակություն չունի։ Գիտեք, ես կասեի այսպես, գործիքը պետք է գործածվի, որ նա մնա անընդհատ այն, որ ասում են, բից ֆորմե։ Իհարկե լարից ընկնելը միշտ էլ կա, եթե նրան չգործածել, չկատարել իր վրա ինչ-որ չմիացնել, չպարապել նույնիսկ, նա ավելի շուտ լարից կընկնի։ Այնտեղ կարող են նույնիսկ ինչ-որ մեխանիզմներ սկսել չաշխատել, որովհետև երկար ժամանակ մնացել են անշարժուն կամ ինչ-որ այդպիսի բաներ։ Բայց եթե նա չի գործածվում, նա շատ շուտ է շարքից դուրս գալիս, եթե նա գործածվում է, արդեն շարքից դուրս է գալիս այն ժամանակ, երբ որ պիտի շարքից դուրս գա։ Դա կարող է տևել, չգիտեմ, 100 տարի, 150 տարի, երգեհոնները երկար են մնում, եթե իհարկե պատշաճ ձևով պահպանվում են, այո, նրանց պետք է լարել։ Ռեգիստրներ կան, որ միշտ լարից ընկնում են, դա այդպես է, ամբողջ աշխարհում է այդպես, դա կախված է ցուրտ տակ եղանակ քամի, նրանք շուտ լեզվային ռեգիստրները պայմաններից, այո, եղանակային, դա միշտ էլ այդպես է, նրանք լարվում են ամեն համերգից առաջ։ Դա միշտ էլ կարող է լինել, բայց ընդհանրապես երգեհոնի ֆունկցիոնալությունը կախված է իր գործածվելուց, նա պետք է հնչի։ Որքան էլ փորձենք այսօր շեղվել թեմայից, գլխավոր հերոսը երգեհոնն է։ Եվ հետաքրքիր է, բնականաբար շատ եք շրջագայել, համերգներ ունեցել տարբեր երկրներում,
կա երգեհոն, որը պես տպավորվել է եւ կուզենայիք վերադառնալ եւս մեկ անգամ նվագելու համար։ Կա երգեհոն, ես նվագել եմ Հռոմում Ֆրեսկոբալզի երգեհոնի վրա։ Դա ինձ համար մի հայտնագործություն էր, որովհետև ես երբեք չէի տեսել այդպիսի պեդալ, այդպիսի երգեհոն։ Այնտեղ գիտեք ոնց էր ստեղնաշարերը պեդալի։ Նախ ավտոյի մեքենայի պեդալի նման էին, այսինքն այսպես ոնց ասեմ, համ իրանց ձևն էր ուրիշ, համ սեղմելու եղանակը ուրիշ ձևով պետք է լիներ։ Ձեզ համար դա խոչընդոտ հանդիսացավ։ Շատ մեծ խոչընդոտ էր, իհարկե, որովհետև օրինակ այսպես ասեմ, դոն հնչում էր դո, ռեն հնչում էր ֆա, մին հնչում էր ռե, կվարտաներով էր վերև գնում, դո, ֆա, ռե, սոլ, մի, լա, սի բեմոլ դո, ընդամենը 10 տոլի 8 չեմ հիշում հիմա, պեդալ էր, եւ ինձ չէին ասել, որ այդպիսի երգեհոն է լինելու, ես ուղարկել էի նորմալ ծրագիր, նորմալ երգեհոնի համար, եւ որ չտեսա ընդամենը 8 պեդալանի երգեհոն է, ես փոխեցի ամբողջ ծրագիրը տեղում։ Եվ այն օրինակ պեդալի այն պարծան, որ ես ասենք թե նվագում եմ դո ռե մի ֆա սոլ, ես ստեղ արդեն նվագում եմ ինչ որ դո սոլ սի ռե լա։ Ոտքերն էլ ուրիշ ձևի են արդեն գործածվում, բայց այնտեղ հնչում է դո ռե մի ֆա սոլ։ Դա շատ բարդ էր, դա ահավոր բարդ էր, բայց այդ երգեհոնի ձայնը այդ ինչ ձայներ էր հանում այդ երգեհոնը, ասեցին, որ վերջի օրով նա ուղակի լարվել է հենց Ֆրեսկոբալզի օրով, նա ստրոյը պահել էր, պատկերացրեք։ Ինչ հետաքրքիր է։ Նա ուներ ընդամենը 5 ռեգիստր, բայց այդ 5 ռեգիստրը եթե միացնեիք, դեմի փողոցում լսվում էր, մաքուր, զուլալ։ Ես իհարկե Հռոմ պետք է գնամ, բայց համերգս ուրիշ տեղ է լինելու, ոչ թե այդ եկեղեցում, բայց ես անպայման մի հատ կմտնեմ այդ եկեղեցին, մի հատ բանալին կխնդրեմ, կբարձրանամ վերև, որ մի անգամ էլ տեսնեմ կամ նույնիսկ նվագեմ այդ երգեհոնը, որովհետև դա ֆանտաստիկ երգեհոն էր։ Փոքր եւ նաև խոսենք նվագացանկի մասին, ռեպերտուարի։ Արդյոք հայկական գործերը բավականին տեղ ունեն ձեր նվագացանկում եւ ներկայանալի են նաեւ ձեր հյուրախաղերի եւ համերգների ժամանակ։ Անպայման հյուրախաղերի ժամանակ ես միշտ իմ երկացանկում ներառում եմ Կոմիտաս Եկմալյան Դա բնականաբար փոխադրումներ են։ Այո, Վահագն Ստամբոլցյանի փոխադրումներն են, Կոմիտասի եւ Եկմալյանի պատարակներից հատվածներ, երգեհոնի վրա փոխադրված, միշտ շատ լավ ընդունվում է, այնտեղ из Петербургում ես վերջի անգամ որ նվագում էի, ասեցին, только так можно представить армянскую музыку. Տենց տեր ողորմյայի վրա։ Անպայման ժամանակակից հայ կոմպոզիտորներ իհարկե ես կարող եմ կատարում եմ իհարկե ոչ ամեն ինչ, որովհետև մեր կոմպոզիտորները գիտեք, այսպեսի մի հատ խնդիր կա, նրանք գրում են երգեհոնային ստեղծագործությունը նստած դաշնամուրի դեմը։ Այսինքն նրանք ներառում են ոչ թե 5 օկտավ դիապազոն, այլ 8 օկտավ, օրինակ դաշնամուրը, հա, նոտաներ կան, որ ուղղակի երգեհոնի վրա տեղ չեն անում, եւ ես ակամա զբաղվում եմ փոխադրությունով երգեհոնային երաժշտությունը երգեհոնի համար։ Այդ ասպեկտը որ չլինի, իհարկե հայ կոմպոզիտորներ ես շատ կուզենամ նվագեմ, իմիջիալից պետք է ասեմ, որ հիմա հոկտեմբերի 17-ին հնչելու է մի հայ կոմպոզիտորի ստեղծագործություն, Վահրամ Սարգսյանի ստեղծագործությունը Novum Gaudium երգեհոնի նվագախմբի եւ հարվածայինների համար, շատ լավ ստեղծագործություն է, շատ անսպասելի, ես իրոք անսպասելի ստեղծագործություն էր ինձ համար, շատ մեծ բացահայտում էր, մեծ ուրախությամբ ես կկատարեմ այդ ստեղծագործությունը խմբավար Լիլիթ Եդիգարյանի հետ եւ հուսով եմ, որ ամեն ինչ շատ լավ կանցնի եւ ես իմիջիալոց պետք է ասեմ, որ շատ եմ ուզում կատարել Խաղաղ Գորցյանի 3-րդ սիմֆոնիան, նա ամբողջովին երգեհոնային է,
Այնտեղ օրկեստր չկա, երգեհոնային սիմֆոնիա է, բայց իհարկե ես դա կարող եմ կատարել միայն կոմպոզիտորների միության դահլիճում, որտեղ երգեհոնը ավելի մեծ է, ունի ավելի շատ հնարավորություններ, կամերային տանը մի քիչ բարդ կլինի այդ ստեղծագործությունը տեղավորել, հա, երգեհոնի վրա։ Այդպեսի դեռ բաներ ունեմ, էլի մտահղացումներ, տեսնենք ինչպես կստացվի։ Իհարկե շատ հիացմունքով եք խոսում ձեր արվեստի եւ երգեհոնի մասին եւ այլ կերպ հնարավոր չէ պատկերացնել մի մարդով տասնյակ տարիներ կյանքի նվիրել է հենց երգեհոնին, բայց չեմ կարող չհարցնել, երբևէ եղել է, երբ չեմ ուզում ասել հիասթափվել, այդ բառը տեսակ տեղին չէ եւ վստահ եմ, որ ոչ, բայց ուղղակի մտածեիք, որ մեկ այլ ուղի ընտրեիք, որովհետև սա եւ ֆիզիկական պատրաստվածություն է պահանջում, եւ հոգեվոր ռեսուրս, եւ երաժշտական, ինչպես խոսեցինք, նաեւ գլխուղեղի հատուկ կոորդինացիա, բարդ է մի խոսքով, բարդագույն երաժշտական գործիքներից է, երբևէ մտքով անցկացրել եք, որ մի ուրիշ բան ընտրեիք։ Ճիշտն ասած չեմ անցկացրել, բայց այսպեսի մի բան ասեմ, ինձ միշտ դուր եկել ավելի շատ, գիտեք ինչպեսի աշխատանք, որ ես գամ աշխատատեղ, իմ, ասենք ինչ-որ կաբինետ, նստեմ, թղթերի հետ գործ ունենամ, կոմպյուտերի հետ, այո, ոչ ինչ-որ բեմ, փորձ, երգեհոն, պրոժեկտոր, ինչ-որ հայր, ինտերվյու, բան, սենց բաներ, գամ սիրուն նստեմ, գրեմ, ես իմ աշխատանքի արդյունքը տեսնեմ։ Բայց ինչ չեք տեսնում։ Բյուրոկրատ աշխատանքի մեկ-մեկ պատկերացրեք այդպեսի մի։ Բայց ես զարմացած եմ, որ դուք թղթաբանության մեջ ավելի արդյունք եք տեսնում, քան ծափերի, ծաղիկների, հիացմունքի։ Կարող է պատահել, որ ես օրինակ տեսնեմ ու ասեմ, այ ես այսօր այս աշխատեցի, գրեցի, բյուրոկրատ մտածելակերպ եմ, բայց չեմ հավատում, որովհետև այն, ինչպես ասում են, հանդիսատեսի սերը, ջերմությունը, ծափերը, որով ողողում է կատարողին, դա ուրիշ է, դա ուրիշ է, անգերազանց զգացողություն է։ Չգիտեմ, դրա համար արդեն պիտի ինչ-որ, այն որ ասում են վալնիենիե պիրիցցերն է, դա միշտ էլ կա, այդ անընդհատ դա ուղղորդում է մեզ։ Մենք անընդհատ դրա մեջ ենք, բեմ դուրս գալուց առաջ, ինչ-որ պատասխանատվություն, ես չեմ ասում, որ բյուրոկրատ աշխատանքը պատասխանատու չէ, բայց ես որ մտնեմ, ասենք, թե թղթերի հետ գործ ունենամ, ես չեմ սկսելու ինչ-որ հուզվել, էլի, ինչ-որ վայ, բա որ տեքստից դուրս թռնեմ, բա որ կներեք ինչ-որ մի հատ միջատ թռավ իմ ու նոտաների արանքից, ես տեքստից դուրս կթռնեմ, բա որ ասիստենտը սխալ բան միացրեց, բա որ Չէ, բա որ զվուկը, բա որ լույսը կտրվեց, բա որ մատորը կանգնեց, էլի կամ ինչ-որ, բա որ կոշիկս թռավ ոտքիս վրայից, կարող մի անգամ եղել է, կոշիկս թռավ ոտքիս վրայից, հա։ Իսկ ինչպես եք լուծումը գտել, շարունակել եք։ Հա, շարունակել եմ առանց կոշիկ, ուղղակի թռավ պեդալի վրա էր մնացել կոշիկս։ Մի անգամ էլ պրոգրամկաները այս կողքիս ասիստենտը Դանիայում էր, հենց հիշում եմ։ Ինչ-որ պրոգրամկաներ այդ բաները էլի փոքրիկ այդ ծրագիրը որ գրած է թղթիկների վրա ֆլայերները չգիտեմ ինչի հենց իմ բանի վրա էր դասավորված որտեղ ես նստած նվագում եմ վիրտուոզ գործել նվագում է հիշում եմ Բախի մի մինոր պրելուդ ֆուգան էի նվագում ասիստենտը ինչ որ բան արեց շարժում Սրանք սենց բանի նման, հովանոցի նման սենց թռան ու ուղիղ պեդալի վրա, ես նվագում եմ ոտքերով, սա սկսեց հավաքել, այսինքն ես տեսնում եմ, որ իմ ոտքի տակ ասիստենտի գլուխն է, ես այն պատճառով, որ ես ոտքով չհարված եմ ասիստենտի գլխին, ես լրիվ ուրիշ նոտաներ եմ նվագել և այդ նոտաները ամբողջ տաճարով մեկ ֆորտիսիմոյի վրա հնչել են, ես հետո բացատրեցի ինչումն էր գործը, որ Ես այնտեղ ուղղակի այս թղթերը սփռված էին պեդալի վրա եւ ասիստենտի գլուխն էր, ես պեդալ չէի տեսնում եւ կարող էի ոտքով հարվածել այդ մարդու գլխին, էլի։ Այդպեսի բաներ շատ են լինում, այդպեսի չնախատեսված իրավիճակներ։ Լինում են, կա եղել է, էլի ասիստենտը աչից ձախ է անցել ճանապարհին ինձ կպավ բայց բավականին ուժեղ կպավ, ես դուրս թռա ուղղակի տեքստից դուրս թռա, որովհետեւ ոնց որ հրեր Բայց ակամա կպավ հատուկ չէր արել, գիտեմ որ հատուկ չէր արել, ուղղակի կպավ ես տեքստից դուրս թռա։ Լինում է, շատ են լինում, մի անգամ էլ կանգնած էր, էլի չգիտեմ չի սա ասիստենտների հետ, արդեն սկսելու են վախենալ։
Հիմա պատմում եմ, հիմա արդեն ցած մտածում եմ, արդեն սկսեմ վախենալ։ Կանգնած էր, ոտքը դրել էր մի քիչ վերև, այնտեղ տեղ կա դնելու։ Սխալ տեղ էր դրել, ոտքը դրել էր վերևի նոտայի վրա։ Այդ նոտան ուժեղ հնչում էր ամբողջ տաճարով մեկ, ու ինքը չէր լսում, ես եմ լսում այդ նոտան։ Ես ստիպված նվագելու ընթացքում ոտքով խփեցի իր ոտքին, որ ինքը ոտքը տեղից հանի, էլի նոտան անընդհատ բարձրությամբ չհնչի։ Ինչ եմ ուզում ասել, եթե ես այնց այդ բյուրոկրատ այդ բանին, որ վերադառնանք, այդպիսի բաներ այնտեղ դե ես չգիտեմ, բայց ինձ թվում է այդքան մարդկային գործոնը կախում չունի, էլի այդ կախված չի։ Ես հանգիստ կնստեմ, իմ գործը կանեմ, մաքսիմում ինչ կարող է պատահել, ձեռքի սուրճը թափեմ թղթի վրա։ Բայց ինչ որ 1000 հոգու դեմ տեքստից դուրս թռնել կամ սխալվել, բան ինչ որ տես բան չկա, էլի։ Այսինքն на меня никто не смотрит։ Չեն սպասում։ Ես միշտ ասում եմ ու ասել եմ ու կասեմ։ Ժողովուրդը իհարկե գալիս է երգեոնային կամ ինչ որ սիմֆոնիկ ցանկացած երաժշտություն լսելու։ Այդ ակնկալիքով, բայց այն որ ասում են ենթագիտակցաբար բոլոր երկրներում եւ Հայաստանում էլ իհարկե ժողովուրդը գալիս է կներեք հայրենիս համար կիքս բռնելու։ Այո, դա հայ հանդիսատեսին առանձնացնում է։ Բոլորի մոտ այդպես, բոլորի մոտ։ Իհարկե հայերի մոտ ավելի շատ է նկատվում, բայց ժողովուրդը գալիս է այդ ակամա։ Նա էլ չի գիտակցում ինչի համար է գալիս, բայց ժողովուրդը գալիս է իմенно հենց կիքս բռնելու։ Ես պիտի թույլ չտամ, որ ժողովուրդը այդ հաճույքը ստանա։ Լավ իմաստով այդ հաճույքը ստանա կիքս բռնելու։ Դրա համար ես ինչ որ հուզվում եմ կամ ինչ որ ավելի եմ բանանում, էլի պատասխանատվությունը ավելի շատ է, քան տարիների փորձը կապ չունի դրա հետ։ Տարիների փորձը կապ չունի, գիտեք ինչ երգեոնահարներ են դուրս թռնում, բան լինում, մանավանդ երգեոնահարների մոտ դա շատ զարգացած է, որովհետև շատ բաներ պիտի հսկեք։ Ձեռքերը, ոտքերը, նոտաները, ռեգիստրները, ասիստենտը շատ մոբիլիզացված պետք է լինի։ Մոբիլիզացված եւ գիտեք ոնց մեր գործիքը իր բոլոր երգեոնները տարբեր են։ Նույնանման երգեոն չկա։ Օրինակ դաշնակահարը։ Ես չեմ ասում ջութակահարը, որ ամենտեղ իր գործիքով է, դա ոնց որ ասում են գործի 50%-ը արդեն արված է։ Դաշնակահարը ամենտեղ ռոյալները իհարկե շատ տարբեր են, զվուկը, տուշեն, ամեն ինչը, բայց ռոյալի այդ չափսերը նույնն են։ Կլավիշաների քանակը նույնն է, ու բացառությամբ մի քանի ֆիրմաների, օրինակ Բյոզենդորֆերի վրա 3 կլավիշա ավել է, բայց որը համարյա չի օգտագործվում։ Նույնն է բոլորը, այսինքն դաշնակահարը գալիս է փորձել ակուստիկան, տուշեն, զվուկ, պեդալ եւ այլն։ Երգեոնահարը նա գալիս է հենց երգեոնին սովորելու։ Դա արդեն ֆիզիկապես էլ նա պիտի սովորի։ Երգեոններ կան, որ կոպիտ ասած ոտքդ ավելի շատ պիտի բացես, որ ասենք թե հասնես տվյալ նոտային։ Օրինակ կոնսերվատորիայում, եթե ես այսպես եմ նվագում, այսպես ոտքերս այսքան բացվածքով, ես կհասնեմ օրինակ դո սոլ։ Կամերային տանը ես արդեն այսպես պիտի բացեմ։ Առանձին մարզում եք ոտքերը, կներեք հարցի համար։ Առանձին ինչպես ոտքերը մարզում եք, հատուկ վարժություններ անում եք։ Դե կան հատուկ վարժություններ երգեոնահարների համար ուղղակի պեդալին սովորելու, բայց ինչ որ ոտքի մարզել բան չէ, այդպեսի բան չկա։ Ուղղակի պեդալին սովորելու վարժություններ հենց Բախնել է գրել մի վարժություն, որը ինքը համերգային նույնիսկ ստեղծագործություն է։ Բախի կոնկուրսում հենց 3-րդ տուրում կար այդ ստեղծագործությունը, ինքը չի վերջացրել այդ ստեղծագործությունը, բաց է թողնված եւ մենք բոլորս ունենք մի այսպիսի առաջադրանք վերջացնել այդ ստեղծագործությունը իմպրովիզով ամեն մեկը մի ձևով։ Բոլորը շատ սիրուն սարքել էին, դե արդեն ժյուրին ընտրում էր ումն է ավելի ճիշտ, ումն է լավ, չգիտեմ։ Ամենայն դեպս այդպիսի բաներ կան, Լանգլեն, շատ Ժան Լանգլե, կոմպոզիտոր ֆրանսիացի, հայտնի էլի կույր կոմպոզիտոր, ինքը ունի 7 կոնցերտ էտյուդներ երգեոնի պեդալի համար։ Այնտեղ արդեն 3-4 ձայնանի գործեր են։ Ես մի քանի հատ նվագել եմ, բայց այստեղ եթե կատարեմ միայն կոմպոզիտորների տանը, կամերային տանը ես ռիսկ չեմ անի, որովհետև մեխանիկա է այնտեղ,
ինչ-ինչ խնդիրներ կարող են առաջանալ այդ գործերը կատարելուց հետո, բայց շատ գեղեցիկ ստեղծագործություններ են եւ կոնցերտային ստեղծագործություններ են։ Աննա, իսկ ոչ թե հոգնել երգեհոնից, այլ պարզապես կտրվել եւ զբաղվել միգուցե հոբիով կամ ուրիշ նախասիրություններով, ամբողջությամբ մոռանալով երգեհոնը, եթե դա իհարկե հնարավոր է, ունեք այդպիսի նախասիրություններ։ Ունեմ նախասիրություն, իհարկե մի քիչ անսպասելի նախասիրություն է։ Ես շատ եմ սիրում սարսափ ֆիլմեր նայել։ Ես սարսափ խաղեր։ Այո։ Գտել եք ինչով է պայմանավորված բացատրությունը։ Չգիտեմ ինչով է պայմանավորված, բայց այսպես ասեմ, ինչ որ մի սուարյուն այնտենց ինչ որ կտրտել բան, այդպիսի բանը չեմ սիրում։ Ես սիրում եմ սառը միստիկա։ Անսպասելիության, հա։ Այո, չէ, անսպասելիությունը այդքան չէ, ինչքան ատմոսֆերա է, որ ասում եմ ատմոսֆեր, մթնոլորտ, սառը այսպիսի մթնոլորտ, որը օրինակ ես շատ եմ սիրում Silent Hill ֆիլմը։ Լինի ամեն օր կնայեմ։ Հենց իմն է դա։ Եվ այդպիսի խաղեր շատ եմ սիրում, անսպասելի իհարկե, բայց գիտեք, ես կասեի, որ դա ինչ որ չափով նույնիսկ կապ ունի իմ ընտրած գործիքի հետ։ Ու տեսեք, երգեհոնը ինքը միստիկ գործիք է։ Երգեհոնարները բոլորը շատ չնչին բացառություններով սիրում են միստիկա։ Սիրում են այդպիսի ինչ որ մթնոլորտներ։ Մենք պարապում ենք օրինակ եկեղեցիներում այդպիսի մթնոլորտում։ Երբ որ ձեզ տալիս են բանալին եկեղեցու տաճարի եւ ասում են կարող ես ժամը 12-ից գիշերը փորձել եւ դուք այդ տաճարում եք եւ դուք գիտեք որ ձեր տակը կներեք սկլեպ դամբարան այնտեղ դամբարաններ կան այնտեղ թաղված թագավորներ կան եւ դուք այդ բոլորը տեսնում եք ես փորձել եմ մի եկեղեցում հենց Հռոմում էր կարծեմ, որ կողքը մի մարմարից դագաղ էր, որի մեջ պառկած էր 16-րդ դարի ինչ որ կարդինալ։ Ես ստիպված փորձել եմ, որովհետև երգեհոնը այդտեղ էր։ Ակամա ոնց է լինի իմ նախասիրությունը պետք է լինեն նաև այդպիսի ֆիլմերը, եթե ես ընտրել եմ այդպիսի երաժշտություն, հա, իմ որպես իմ մասնագիտություն։ Այնպես որ դա այդքան էլ անսպասելի չի երգեհոնահարի համար։ Եվ մի սերել ունեմ, այսպես ասեմ, կատուները, որը նույնպես միստիկ կենթանի է, ես ինքս պահում եմ 2 փիսիկ, փրկված փիսիկներ են, իհարկե փողոցից փրկված, հիմա ինչ-որ 3-րդ փիսիկն է ուզում գալ, բայց 3-րդ փիսիկը դեռ դուրսն է, այդքան չեմ կարող, որովհետև տանը չեմ լինում, հա, այդպիսի, եւ ես ձեզ ասեմ, երգեհոնարները շատ երգեհոնար կա, որ սիրում են կատուներ եւ պահում են կատուներ։ Էլի դա պայմանավորված է գործիքի միստիկ բնույթի, կենթանու միստիկ բնույթի գործոնով։ Եվ այդպիսի նախասիրություններ ունեմ, երևի էլի ունեմ, հիմա չեմ հիշում։ Հետաքրքիր է, որ այդ երկու նախասիրությունն էլ կապեցիք երգեհոնի հետ, թերևս սա ամենահետաքրքիրն էր։ Երևի, հա։ Իմիջիալից պետք է ասեմ, որ ես տանը դաշնամուր եմ պարապում, իմ փիսիկները շատ են սիրում հենց Բախ, Հենդել, Բուքստեհուդե գալիս են դաշնամուրի գլխին, այսպես ուշադիր նայում են։ Մի անգամ ուղղակի էքսպերիմենտի համար հեռախոսով միացրեցի ինչ որ ռաբի զիրքիչ էր։ Ինձ հետաքրքիր էր։ Դուք տեսնեք այս կատուները ոնց փախան։ Ինձ համար էլ էր շատ անսպասելի եւ ուրախալի, որ այս կատուները ուրեմն ճաշակ ունեն։ Բարձր շարժեքներ եւ կամ սովորել են արդեն, կամ ուղղակի հենց միացնում եմ այս նոտաներս, բացում եմ, լույսը միացնում եմ, սկսում եմ ինչ-որ Բախ, Հենդել, հինավուրց երաժշտություն, երկուսն էլ վերևն են։ Որտեղ լինեն, հա, գալիս են, հա։ Այնպես որ ինչ-որ կապ կա երգեհոնի մեջ։ Աննա, շնորհակալություն։ Ձեզ շնորհակալ եմ։ Տեսակ հետաքրքիր զրույցի համար, որովհետև բացեցիք այնպիսի խոսեցիք այնպիսի նրբությունների մասին, որոնք ոչ միայն հայտնի չեն միջին վիճակագրական ունկնդրին, հանդիսատեսին, այլև գուցե նաև շատ երաժիշտներին անգամ հասու չէ, թե ինչպես է
արտաբերվում, ինչպես է հնչում այն, ինչը շատերի համար հիացմունք է պատճառում երգեհոնային երաժշտությունը։ Կարծում եմ այլ կերպ դա հնարավոր չի ունկնդրել։ Երգեհոնը անվանում են գործիքների թագավոր, եկեղեցու թագուհի, իսկ Աննա Բակունցին անվանում են երգեհոնահար, ոչ թե երգեհոնահարուհի եւ իր ոճում, իր ժանրում եզակի կատարող։ Շնորհակալություն։ Եվ անուն ազգանունը արդեն կարծես վարկանիշ է երաժշտության։ Այնպես որ բոլոր կոչումները կարծես ավելորդ են։ Աննա Բակունց։ Մեր հյուրներ։ Կրկին շնորհակալություն։ Ես էլ եմ ձեզ շատ շնորհակալ։ Հարգելի ունկնդիրներ, այսօրվա համար այսքանը։ Ձեզ հետ էր Սուսաննա Հովհաննիսյանը, մինչ նոր հանդիպում։